Օգոստոսի 1-ից էլեկտրաէներգիան կթանկանա, քաղաքացիները սակայն կվճարեն գործող սակագնով թանկացած գումարը կփոխհատուցի կառավարությունը։ Կարևորն էն է, որ դու փողը չեք տալ, ինչի մասին ես խոսում։ Հանրային խորհրդի անդամի համար Բաղրամյան փողոցում սկսած շարժումը լուրջ արդյունքներ արձանագրեց, ինքը սակագինը չեղարկելու պահանջն այսօր չի հասկանում։ Ուրիշ բան է, որ 6-7 ամիս հետո կարող ես սկսեք տալ, այ դրա դեմ պետք է պայքարել։ Ոնց ինչպես։ Բայց ինչ ենք ասում, աուդիտը կազմակերպելով։ Audit-ը արդյունքում ինչ լինի, էլեկտրաէներգիայի սակագինը թանկացած է մնում։ Ոտքի Հայաստան շարժման համակարգող Դավիթ Սարնասարյանի համար audit-ը լուծում չէ, էլեկտրաէներգիայի թանկացումը պետք է չեղարկվի արդեն այսօր, ուստի իրենք շարժում են ծավալել հանրապետության հրապարակում։ Մենք մոտենք նաև ՀԿ-ին այստեղ, մենք մոտենք կառավարությանը, մոտենք մյուս նախարարություններին և այստեղ հարմար են գտել։ Դավիթ Սարնասարյանը մարդկանց չի մեղադրում, որ չեն միանում իրեն շարժմանը, շոգ է, բայց ինքը կոչի անում, որ միանան, ժամանակ չկա։ Հակառակ դեպքում մենք խնդիր ենք կունենալու ձմեռված սրտին դուրս գալու պայքարի։ Երևանի ավականու անդամը Բաղրամյան փողոցում սկսված պայքարն ավարտված չի համարում, պայքարն ավարտվում է, երբ փողոցում մարդ չկա։ Հանրային գործիչներից, քաղաքական գործիչներից գրեթե բոլորը ասել են, որ ամեն ինչ պետք է անենք, որ չեղարկենք, հա, պետք է չթանկանա եւ այլն եւ այլն, բայց ինչ են անում։ Արդյոք չեղարկվելու, երբ որ իրենք իրենց գրասենյակներում կամ իրենց տանը նստած են։ Չնայած հրապարակում բողոքավորները քիչ են, փոխարենը շատ են ոստիկանները, նրանք ամեն գնով խոչընդոտում են բողոքավորների փողոց փակելուն եւ հրապարակի կենտրոնում նստացույց անելուն։ Անդրեաս Ղուկասյանը ոստիկանների հետ կապված պլաններ ունի։ Մեր նպատակն է հասնել ոստիկանությանը այն վիճակի, երբ որ ոստիկանությունը ինքը հարց բարձրացնի քաղաքական իշխանությունների առաջ եւ բացադրի, որ այս անհամաչափ ուժերի կիրառումը ոստիկաններին ոչ ողջամիտ եւ անիմաստ հրամաններ արձակել է եւ այլն, թուլացնում է հենց ոստիկանությունը որպես ծառայություն։ Ղուկասյանի տարբերություն Դավիթ Սարնասարյանի, հիշում է, որ մեկ ամիս առաջ Սերժ Սարգսյանը խոսում էր հեցում աուդիտ անցկացնելու անհրաժեշտության մասին։ Պարոն Ղուկասյանը սպասում է, բայց որպես փոքրամասնություն, քաղաքացիները նրա հետ չեն։ Քաղաքական գործիչը նրանց էլ է սպասում, որպեսզի իշխանությունները զիջեն և թույլ տան նրանց նստել հրապարակի կենտրոնում։